Դես իրելի բարեկամներ, դես ուսի տարապան կապրեց մեր ազգը եր պնասեցիք, թուրկ ադրբեջանցի բարբարոսների կատարածը։ Դուք լավ գիտեք, որ մեր ժողովրդը այսպիսի մոսկունի ասմե օծը շուն խմելուց իմ խմող մարդուն չի խայ։ Մարդիկ վեր գերան կնան հարազատ ավել, որից է դոտ դուք ճանապարը կավ դեմ պարնեք եմ, երի տավել, սա միայն կարող է թուրկ ավել, միայն, ուղետե, չեմ սիրում կարող մարկսին, բայց ասումքեր ունի, որոնք սկանչելի, դա երվի դուք ձեզ էլ հայտի է, դուտեղ ասում է, թե աշխարի կոնտինենտի ամենանտին մասը փոքր Ասիան։ Գրավեցին բարբարոս թուրքերը և մարդկության քաղաքակրթությունը հազար տարով հետ։ Լավ գիտեք, որ մենք մի գյուղացին կանալ։ Ես այրենը պատում ունուս ավերը ունեն է, որ հանվորում չուտեղ ունի, իմա տապում է իմ երստակում է։ Թե ինչ բացատորություններ են տվել ձեր շրջանի ունեն իմ լստանի անմանելության, Վլադիմիրի եմ իր ընկերվերի բարբարոսաբար եսկորով։ Այդ օրերին բողոսըցի գորիսում ուսես այդ եկել է տարձած երի։ Այսօր հայ ժողորդի համար կա ամենա ստոր միտշտանի դա Մոսկվայի գրել։ Միշեցեք, ավսի հինդի ես իմ ճարի մեջ, որ պետիրայր միսորը կապեր, ելում է մեջ, խոսքով ասել, շատ բանան ասել։ Երանից ես, որ էլ դահլիչում չեք նստահ։ Ոչ երանի մեզ, հատկապես հայերիս, որ նստաց ենք այդ դժող։ Մասկվայի Երեր է լսել է, Մովսեսը լսել է, թե ինչպես է, որ Սերգեյ Համբարդինան ասաց, նորել է 20-ի, ասաց, ваши решения мы не принимаем, скажите, чем вы можете помочь? Наш народ проливает кровь, Чавляне, Карабахе, пограничных районах. Этмана, ты Лукьяновы-то ничем не можем помочь, ничем не можем помочь. Вы идите и найдите общий язык с этого. Голос великата микрофона вертрязи. Раз вы ничем не можете помочь, уходите сейчас же оттуда. Дышало вам там было. Уходите сейчас же. Это не ваше государство, это мое государство и тех депутатов, которых народ избрал, а вы назначены там. Болтаете, а сейчас мы стоим в ответственности. Уходите, есть память, эти касаются. Посмотрите, наш известнейший писатель тоже с эмоцией говорит. Что проэкономит мерцами? А сим поймите, без эмоций на свете нет чисто. Даже если мухи живут эмоциями, как то? Верьте. А Эллинджор Тукеканун Հուլստանը անում, Հարաբաղը անում, այսօր այդ որձը շարունակությունն է, դեր եվս երեկ չոնցանի տարի առաջ։
and Nadi and Shahab Basi, and they don't tell us. They don't tell me that she works. Bear Asger, I saw her loving him. Hapat Asger! Bear Asger, not Hapet. Okemberian helabu kan helabu otbaki kozuzlar kapitini ye jol yan jol tirar asno tere toplusu yok orası Yerevan istiki miyasi tüyan ben bolore arzanlara maydetine erat iharke iharke esore ispani gönümeyi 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 Devari yegak sandık. Bir kosko. Eto gittik hiç. Dergavara, dergavara. Zarmadani. Zarmadani. Tatlı çürü. Yetek çiğ uzak. Yeteği şumek mıhitarız para bet ve bimeç az zintok. Yer, David Bekin tahomen cihortu latırıydı. Mıhitarık Marcanın ekranı ve ayasını Milat şovavur Lazo aşkayı hırçatok çıkar Mosman kitle kıtsıyla kremla Korohete baktım darilikler anlası bey İskina hiç yel uterune melde kutatı Derok. İskomer for high
هایجوردی حاصل نو دیگنایت چور چپا دیگنس ارکا کن گیرد چونو پورتونه باکی چور آیس آیس بیر شهونیانی اوچاخون گلستان لیکلد Jestli máte se teď naše pahe, my razgajím hatu čůne. A najkách čpereme děle. To šače, pahle, máme. Nerozumí tady, co jde si kýna. Dáváte kvěrka řekně, ej si mu na čtyři zkrátky na sebe. Jeste cháva tam, jeste cháva tam. Ayıp surat iliz rengi tek ugazim buçti manan es çap çarin aç kedes katune ayı sayah dola nazlu yarin genar nökerin biyasik te Es hecht sazandara novas. Et kremi nasili. Miasi te. Es har nali. Sazandara novas. Hosti tere, hosti. Bank. Günarasel grova. Arutinnen. Ins kosin. Sayak nova. Ins bankosi. Amperimes kokora. Arin zangaç kal ay divadas. Bisa bizi şiraz var. Kani ur cani yati urbani asayi çam. İte kur sakın ağır Karunci takit, iş kantarka takit yunu. Ha, imajı boli. İmijalar koçun ki, mesela his kintara. Yasin, çantarını koçun. De onde ela se roubou, o senhor tua cara não fiquei na frente. De onde ela se roubou. De onde ela se roubou. De onde Der Markat wird schossen. Der Markat wird schossen. Der Markat wird schossen. Der Markat wird schossen. Der Markat wird schossen.
Bandit. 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 Bandit